Ողջույն, դուք դիտում եք Civilnet Business-ը։ Ինտերնետային առևտուրը կամ e-commerce-ը դարձել է մեր կյանքի անբաժանելի մասը։ Շատ են քննարկումները այն մասին, որ այն կարող է անգամ սպանել սովորական խանութային առևտուրը։ Ինտերնետային համացանցային առևտրի ապագայի եւ հատկապես Հայաստանում համացանցային առևտրի ապագայի մասին ես կզրուցեմ Onex-ի համահիմնադիր եւ տնօրեն Սամվել Մարտիրոսյանի հետ։ Բարևձեզ։ Շնորհակալ եմ Սամվել հրավեր ընդունելու համար։ Սամվել, տեսեք, ձեր ընկերությունը Հայաստանում առաջատարներից է e-commerce-ի ոլորտում եւ առաջիններից է, կարելի ասել, պիոներներից է այդ ոլորտում, եւ դեռևս շատերը չէին հասկանում, չէին ըմբռնում ինչ է e-commerce-ը։ Դուք մտակ այդ ոլորտ մյուս այլ ընկերությունների հետ եւ ունեք բավական հետաքրքիր եւ տպավորիչ հաջողություններ։ Կարող եք ասել, հիմա արդեն երևում է ինտերնետային կամ համացանցային առևտրի այսպես ապագան Հայաստանում, եթե առաջ մշուշոտ էր, մենք չգիտեինք դա ուր կզարգանա, ինչպես կզարգանա, հա, հիմա արդեն կարելի է պատկերացնել դրա ապագան։ Բարև ձեզ, Արշալույս, 2015 թվականի օգոստոսի 5-ին Onex-ը առաջիններ, որ սկսեց մատուցել ծառայություններ, օգնել հայ սպառողին, որպեսզի առևտուր կատարի, օնլայն առևտուր կատարի արտերկրյա օնլայն խանութներից և Onex-ի միջոցով ստանա Հայաստանում։ Այս ընթացքում, այս տարիների ընթացքում, արդեն 8.5 փաստորեն տարիներին անցել, տարին տարօրինակ սպառողների քանակը կտրուկ շատանում, ներկայումս միայն Հայաստանից ունենք 400,000 օգտատեր, որոնք ակտիվ օգտատեր են։ Այո, որոնք գրանցված են, մարդիկ կան շատ ակտիվ են օգտվում, մարդիկ կան մեկ անգամ են ենթադրել օգտվել։ Այս տարիների ընթացքում աճը կտրուկ ավելացավ COVID-ից հետո, քանի որ COVID-ը ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանում անշփում, այսպես ասած, ոչ կոնտակտային առաքիչների հետ խուսափում էին շփման եւ մարդիկ ավելի էլ ավելի անցան օնլայն առևտրին։ Եվ հիմնականում մենք վերում ենք մատուցում ենք ծառայություններ արտերկրի 7 երկրներից դեպի Հայաստան, դրանք հիմնական ուղություններն են Ամերիկա, Չինաստան, Ռուսաստան, տեղի օնլայն շոփերից են գնումներ կատարում, Եվրոպայի օնլայն շոփերից եւ վերում ենք Հայաստան, նաեւ ունենք ծառայություններ Հայաստանից դեպի դուրս առաքման ծառայություններ։ Այս մասով աճը այդքան շատ չի համատած իհարկե ներկրման հետ։ Օֆլայն առևտուրը կարծում ենք ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանում օֆլայն եւ օնլայն մասնաբաժինները գնալով փոխվում է օգուտ օնլայնի, բայց խոսել նրա մասին, որ օֆլայն առևտուրը դա վտանգված է, դա ամբողջովին կսպառվի, իհարկե անձամբ իմ կարծիքով դա այդպես չէ։ Ինչու եք այդպես կարծում։ Որտեվ ինչպես տեսնում եք, վերջի տարիներին օֆլայն խանութները տեղափոխվել են մոլեր եւ օֆլայն գնում կատարելը վերածվել է, այսպես ասած, մի ժամանցի։ Այո, մշակույթի ինչ-որ մի մասը։ Այո, այո, մենք բոլորս, ես ինքս հաճախ ավելի շատ եւ օֆլայն եմ գնում ներկայումս կատարում, որտեղ ցանամ, որտեվ ընտանիքի հետ գնում ես մոլ, հա, կինո դիտում, չգիտեմ, պահպաղակ ուտում երեխան, այդ process-ը այդ ժամանցի ձևա վերածվել, եւ սովորական փողոցի վրայի խանութները, եթե նկատել եք, տեղափոխում են մոլեր։ Դա տենդենսը նկատվում է ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում։ Բայց ամեն դեպքում մինչև ուրեմն անցնել եմ յուս հարցերին, շատ հաճախ ինքս էլ որպես սպառող եւ շատ հաճախ նաեւ ինտերնետային գնում կատարող մարդ, այդ թվում ձեր հարթակի միջոցով, ես հետեւյալն եմ տեսնում, օրինակ կան բրենդեր, որ Հայաստանում ներկայացված են, բավական հայտնի եւ massայական բրենդեր, որոնք օրինակ կան նույն բրենդերը Եվրոպայի ցանկացած երկրում կամ Հունաստանում ենթադրենք, շատ հաճախ ես տեսնում եմ, որ ինչը որ, ասենք, չգիտեմ, Հունաստանում 19 եվրո է, այստեղ 19000 դրամ է։ Եվ անգամ հաշվի առնելով այդ տեղափոխման գումարը եւ այլ եւ այլ, հասարակ մարդը էականորեն շահում է։ Ասացեք, խնդրեմ, երբ որ դուք այդ բեռնափոխադրմամբ եք զբաղվում եւ ամենայն դեպս երևի այն շուկան էլ եք ուսումնասիրել, այս շուկան էլ, գնա գոյացումը Հայաստանում արդար է, թե արդար չէ։ Կարծում եմ արդար է, այսինքն արդար է կախված շուկայի չափսերից, քանի որ ես ինքս մինչև Onex-ի ընկերության հիմնադրելը զբաղվել եմ օրինակ համակարգչային տեխնիկայի օֆլայն վաճառքով, եւ քանի որ շուկան հայ սպառողի շուկան փոքր է,
Հա գնումները չես կարող մի ընդհանենք, ասենք մեծ երկրներում հազարներով եւ ավել են սպառում օրական, չէ՞, այստեղ խոսքը գնում է շատ փոքր շուկայի մասին եւ մեծ վարձավճարների եւ աշխատավարձի մասին։ Եթե նույն ձեւ համապատենք ենթադրենք Կոպենհագենի խանութը, օֆլայն խանութը, շատ բանը շատ ավելի թանկ է, քան ենթադրենք նորվեգական կամ սկանդինավյան օնլայն խանութներում, նույն երկրի offline խանութում նույն ապրանքը վաճառում ավելի թանկ, քան online հարթակում, որտեղ այդ ամենը չանելու համար կան վերադիր ծախսեր, եւ որը ավելացնում է ապրանքի ինքնարժեքը եւ այլն։ Այսպես ասել, որ offline խանութները գերշահույթներ են ունենում, անկեղծ ասած, ես համաձայն չեմ դրան, դա ուղղակի բաղկացած է, կազմված է նրանից, որ նույն Հունաստանում այդ բրենդը վաճառում է 1000 անգամ շատ, քան Հայաստանի բրենդը։ Նույն բրենդը։ Այսինքն զուտ ծավալից է կախված։ Զուտ ծավալից է կախված եւ ծախսերից, այսինքն արենդաներ, հա, վարձավճարներ եւ ամեն ինչ, որը Հայաստանում շատ թանկ է։ Հասկանալի է։ Լավ, վերադառնալով էլի ուրեմն համացանցային գնումներին կամ e-commerce-ին եւ դրա ապագային Հայաստանում։ Տեսեք, հիմա կա մի քանի խոշոր ընկերություններ ոլորտում, որոնք բավական հայտնի են, եւ կա եւս մեկ ընկերություն, որը խոսք Wildberries-ի մասին է, որի բիզնես մոդելը մի փոքր այլ է։ Նախ նա ձեզ համար կոնկուրենտ է, թե կոնկուրենտ չէ, այսինքն մրցակից է, թե ոչ, եւ այդ մրցակցության սպეციფიկան ինչպիսին է, հա, տարբերությունը, նմանությունները։ Ձեր նշած ընկերությունը մեզ ուղիղ մրցակից չի համարում, որտեղ ինքը զբաղվում է marketplace-ով, այսինքն հարթակ է, որի օգնությամբ, որի մեջից մեջ վաճառում են վաճառումները արտադրանք եւ գնորդը գնում է եւ ինքը կազմակերպում է այդ պրոցեսը։ Onex ընկերությունը տրամադրում է արտասահմանյան պահեստների հասցեներ, որտեղ մեր գնորդը ազատա ցանկացած կայքից գնում կատարել եւ մենք իրականացնում ենք փաստացի այդ փոստային առաքումը, կոչվածը, առաք առաքումը մեր արտասահման պահեստից մինչև այստեղ։ Այնպես որ մենք ինքներս ապրանք չենք վաճառում, մենք հարթակ չենք ապրանք վաճառում, մենք փոստային սուլանդակային արագ առաքման ծառայություն ենք, ինչպես միջազգային FedEx-ը, DHL-ը եւ մյուս ընկերությունները։ Այս իմաստով ուղիղ մրցակիցները Հայաստանում դեռ նշած ընկերությունը չի, բայց իհարկե անուղակի մրցակից է, որովհետեւ երբ որ նույն սպառողը գնում կատարում է ձեր նշած ընկերությունից, թե մեր միջոցով ընտրություն է կատարում եւ ոչ դեպքերում նախընտրում է ձեր նշած ընկերությունը։ Այո, որտեվ իրենց տարբերակում են է, որ այսինքն առաքումն է կարծես անվճար, այսինքն ոչ թե անվճար է, վճարը չի գանձվում գնորդից, այլ գանձվում է այն ուրեմն բիզնեսմենից, որը կամ արտադրողից, որը տվել ապրանքը արտադրում է։ Լավ, տեսեք, երբ որ նայում ենք գները հիմնականում, դրանք գրեթե համադրելի են մյուս ընկերությունների հետ, ձեր ընկերության առաջարկած գները։ Ընդհանրապես, շուկայում ուրեմն առաջարկվող գները 1 կիլոգրամի համար, հա, տարբեր երկրներից, Ռուսաստանից, Եվրոպայից եւ եվրոպական նաեւ մի փոքր այլ երկրներից։ Ինչու են, ես ոնց ասեմ, մրցակցությունը ինչու է այս առումով բավական թույլ գնային տեսանկյունից, հա։ Մենք մի շատ հաճախ տեսնում ենք 1000 դրամի կամ 500 դրամի վերև ներքև ինչ որ առաջարկներ, իսկապես գնագոյացումը այդքան արդար է, իսկապես կամ այդքան սուղ է ռեսուրսները այդ տեսանկյունից, որ չեն կարողանում շատ ավելի այսպես գրավիչ գին առաջարկել եւ ավելի լուրջ մրցակցային դիրքեր զբաղեցնել։ Լսեք, արշալուս, իրական մեր ծառայության մեջ եզակի ոլորտներից է, որ գինը ոչ այդքան մեծ ազդեցություն ունեցող ֆակտոր է։ Այսինքն, եթե մեկ ընկերության մոտ գինը պայմանական 6000 դրամ է կիլոգրամ, մյուսի մոտ 5000 դրամ, եթե դուք վաճառեք, ենթադրենք այս բաժակը Երևանում 1000 դրամ մաչելի, շատ դժվար է 1000 դրամ առավել թանկ վաճառել։ Ինչի՞ է մեր դեպքում, օրինակ, անկեղծ որ ասեմ, Onex ընկերությունը նա բարձր գներն ունի այս պահին, ինչի հաշվի, որովհետև ծառայության, որ ծառայության որակն է կարևոր էստեղ, որովհետև գնորդը միջին, ենթադրենք Չինաստանի ուղությունից մեր միջին ծառայության քաշը կես կիլոգրամ է, հա։ Հիմա այս պարագայում մեզ մեր օկտատերը վճարում է 4000 դրամ, 4000 դրամով ինքը ստանում է Չինաստանի մեր պահեստից մինչև Հայաստանի
մոտ 800 կետ, որտեղ մենք ունենք լոքերների մեծ ցանց, ունենք մեր մասնաճյուղերը, նաև ծայրամասերում առաքում իրականացնում ենք հայփոստի մասնաճյուղերի միջոցով, գյուղերում և փոքր քաղաքներում։ Եվ Հայաստանի մեջ առաքումը անվճար է, այսինքն մարդը եթե օգտվում է ընդառնենք Սիսիանից, ես տամը Սիսիանի մասնաճյուղից, մենք Չինաստանի մեր պայեսից մինչև Սիսիան, միջին չեքը 4000 դրամով բերում ենք եւ այդ ամեն ինչը իրականացնում ենք շաբաթական օրինակ 3 անգամ առաքում ունենք Չինաստանի մեր պայեսից, օրը մեջ մենք շիպմենտ խմբականակ ենք ուղարկում եւ այստեղ շատ կարեւոր է այս ընդհանուր ծառայության սկզբից մինչև վերջ ծառայության որակը, որտեղ այդ պարագայում 4000 դրամ վճարել, թե 3000 դրամ վճարել, մեծ հաշվով գումարային տարբերությունը շատ չի, բայց ծառայության լավ որակյալ ծառայություն ապահովելու համար պետք է բազմաթիվ ֆակտորներ հաշվի առնել, առաջինը արտասահմանյան պայեստի աշխատանքի որակը։ Այստեղ հիմնական ուղություններում դրանք Չինաստանը եւ Ռուսաստանը եւ Ամերիկան մեր սեփական պայեսներն, այսինքն մեր ձեր սեփական պայեսները, ձեր սեփական աշխատողները, այսինքն մեր թիմն է, որը Չինաստանից գնացել է Չինաստան, կազմել ենք մեր թիմը, բավական բարդ է դա, որպեսզի կարողանանք ավտոմատիզացված համակարգեր ենք ներդրել, որպեսզի կարողանանք պրոցեսը օրական ստանում ենք 5-6-7000 ծանրոց օրական։ Ես մտածում եմ, ինչ որ այնտեղ կան պահեսներ եւ կան աշխատակիցներ եւ դուք վարձում, այսինքն դուք այսպես համ ծառայություններ եք գնում այնտեղից, որ վճարում եք իրենց եւ իրենք աշխատում են ձեզ համար։ Սկզբից ամառ սկզբից տենց ենք սկսել, բայց հետագայում հասկացանք, որպեսզի ծառայության լավ որակ ապահովես, պետք է քո թիմը լինի եւ քո ծրագրավորման մեծ թիմ ունենք նաեւ Հայաստանում նստած, օրինակ 15-20 հոգի մենակ մեր թիմում միայն ծրագրավորողներ են, որոնք մշակում են մեր ծրագրերը, որպեսզի այս պրոցեսները ավելի ավտոմատիզացված լինեն, ավելի ճիշտ լինի, սխալվելու հավանականությունը քիչ լինի։ Այն ուղությունները, որոնք ավելի փոքր են, դրանք outsource են կան, ինչպես դուք նշեցիք, բայց հիմնական ուղությունները դրանք մեր թիմն են եւ մեր ծրագրերն են ներդրած։ Այսինքն Եվրոպայում, Չինաստանում, Ռուսաստանում ձեր թիմերն են աշխատում։ Ռուսաստանում, Չինաստանում եւ Ամերիկայում։ Ամերիկայում ձեր թիմերն են աշխատում։ Հիմնական գնումները որ երկրից են կատարում Հայաստան։ Փոխումներից։ Հիմա այս պահին մեզ մոտ Չինաստանն է գերիշում։ Չինաստանից կատարում են օրական 5-6-7000 ծանոթ ենք ստանում օրական, որովհետեւ Չինաստանում կա, այսպես ասած, մի կայք Pinduoduo-ը կոչվում։ Այդտեղից Taobao-ն է։ Այս տենդենսները մի ժամանակ Taobao-ն էր շատ հայտնի եւ ամենամաճելի, հիմա Pinduoduo-ն անցել է առաջ եւ մենք կազմակերպում ենք, այսպես ասած, դասընթացներ, մեր մարքեթինգի թիմը սովորացնում է ինչպես օգտվել այդ կայքից, որտեղ որոշակի նյուանսներ կան, մասնավորապես հիմնական հարցը չիներեն է կայքը։ Այո։ Բայց ով որ այդ գաղտնիկները հասկանում է, ինչպես է մարտիկը օնորոշվում այնտեղ։ Ով որ այդ գաղտնիկները հասկանում է, գնում է կատարում, Pinduoduo-ի արժեքը գումարած Onex-ի առաքումը, եւ նաեւ հաշվի առնելով ամբողջ Հայաստանի ցանցում պատվերի ստացման կետերից ստանալուց, որոնք մոտ 800-ն են, հա, անվճար է, շատ ավելի մաճելի է, քան ձեր նշած ընկերության marketplace-ից գնում կատարած այդ նույն ապրանքը։ Չնայած որ ինքը գալիս է Չինաստանից Հայաստան, որովհետեւ այդ նույն ապրանքը գնացել էր միջև այդ Ռուսաստան, Ռուսաստան եւ հայտնվել է այդ marketplace-ը, միշտորթը վերավաճառել, այստեղ ուղիղ գնորդը մեր սպա օկտատերը գնումը կատարում է միանգամից Չինաստանի վաճառողից։ Իսկ լինում է, որ հայ գործարարը, ենթադրենք, կամ հայ օկտատերը Չինաստանից գնում է ապրանք եւ հետո ձեր միջոցով ուղարկում է Ռուսաստան։ Դժվար, ասեմ, ես Չինաստանից չգնում, Եվրոպայից է գնում եւ ուղարկում է ձեր միջոցով։ Ուրեմն նախացեմ սանկցիաները բավական վերահսկել են, օրինակ արդեն 1 տարի է, քան որ լոգիստիկան ամբողջությամբ կառուցվում է, քան որ բեռնականակները մեծ են, մենք դրանք պիտի տեղափոխենք բեռնատար ինքնաթիռներով, իսկ Հայաստան բեռնատար ինքնաթիռներ գրեթե չեն գալիս, գալու են այդ հարցի եւ լոգիստիկան կառուցվում է Վրաստան, այսինքն բեռնատար ինքնաթիռներ գալիս են Վրաստան, մենք ընդդեղից ամեն օր մեր բեռնատար մեքենաներով արդեն տեղափոխում ենք Թիֆլիս-Երևան։ Ինչու չեն գալիս Հայաստանում բեռնատար ինքնաթիռներ։ Որովհետև որտեղ էլի շուկայի փոքր լինելուց բեռնատար ինքնաթիռին ձեռք է տալի բերել Թիֆլիս, հայ հաճախորդներ իրանց մասնաճյուղը կվերցնեն Թիֆլիսից, ադրբեջանցին Թիֆլիսից, վրացին Թիֆլիսից։ Իսկ ռեգիոնալ հաբն է Թիֆլիսը դառնում։ Ինչպես արդեն վերջի 100 տարի բոլոր միջազգային կառույցների կենտրոններն են Թիֆլիսում, նաև Հայաստան, Ադրբեջան ընտրի պատճառով եւ այլն։ Հայաստանն այս պահին գալիս է երկու ուղությունից բեռնատար ինքնաթիռ, դա Lufthansa-ն է, որը Եվրոպայից է թռնում, Գերմանիայից, և Coin-ն է, որը գալիս է Բելգիայից, բայց դրանք գալիս են շաբաթը 1,
Ու այդ բեռնատար ինքնաթիռներն են, իրանք այդքան է մեծ չեն եւ իրանցով բեռ հաճախակի ուղարկելը այդքան ձեռնտու, նա Չինաստանը չեն կարա նենց անենք, որ բեր տանենք ենթադրենք Լիեժ, Բելգիա այդ քաղաքը, որպեսզի քոինը բերի։ Ամերիկան մեկ-մեկ լինում է անել։ Իսկ հուսալի եւ մշտական մատակարարումների համար, այո, որպեսզի մենք ունենանք արագություն, մենք պետք է ունենանք, չգիտեմ, օրը մեջ կունենա բեռնատար ինքնաթիռ կա։ Հա, հետո որ մյուս թրիշկները համընկնեն դրա հետ, որովհետև եթե շաբաթը մեկ է գալիս, իսկ դու ընդհանրապես 3 անգամ ուղարկեցիր բերը Եվրոպա, պետք է բերը միևնույնը մնա այնտեղ, հավաքի ու շաբաթը մեկ գաստե։ Ու եթե ես ինքնաթիռն է հավաքի ավելի շատ բեր, կո բերը կարա չգա եւ մեկ շաբաթ ուշացում ունի։ Բավական ռիսկային է, եւ ենք որոշ դեպքերում երաշխիքներ, երբ որ ավիաընկերությունը տալիս է, մեր լոգիստիկ թիմը անթատ լուծումներ է գտնում, անթատ, ասենք մենք կարող ենք ցուցակ։ Իսկ Չինաստանից ինչպես են վերում։ Մարտատար ինքնաթիռներ։ Չէ, էլի բեռնատար, այս Թիֆլիսը։ Թիֆլիսը գալիս։ Բոլորը Թիֆլիս է գալիս։ Մեկ-մեկ Ամերիկայի ուղությունն են կարողանում Հայաստան բերել, օրինակ Լիեժով կամ Լուֆթանզան անոր սկսել թաներ։ Իսկ որքանով կա թեթևացնի ձեր գործը եւ ոչ միայն ձեր գործը, եթե Հայաստանը ինքն ունենա բեռնատար նորմալ ավիացիա։ Դա աշխատող բան է, ընդհանրապես դրա մասին քննարկումներ կան։ Մոդելի մասին ես ինքն ինչ ես ողորթում ենք քննարկումը, խնդիրը տեսեք ինչն է գալիս, որպեսզի դուք ունենաք ավիացիա, դուք ունենաք Հայաստան տինի հաբ։ Այսինքն դա չի կարող վերջի կետը լինի, այսինքն պետք է տարբեր տեղերից գա Հայաստան, ենթադրենք մեկը բեր է ուղարկում, ենթադրենք Եվրոպայից ուզում է Դուբայ ուղարկի, մեկն էլ ուզում է ենթադրենք Մոնղոլիայից Դուբայ ուղարկի։ Այդ բերը տիգան Երևան, Երևանում Մոնղոլիայի բերը միանա Եվրոպայի բերին, թռնի Դուբայ։ Ամբողջ հաբերի միտքը էտա։ Օրինակ այս պահին Եվրոպայի ամենամեծ հաբը դա Turkish Airlines-ի Ստամբուլի ավիաընկերությունը, ամենամեծ այս ամբողջ տարածաշրջանի Եվրոպա ու դաժե Չինաստանի մի մասը չհաշված, Turkish Airlines-ը խոշորագույն է։ Եվրոպան էլ է ծածկում Turkish Airlines-ը, որտեղ World-ից դիմես իրանք ունեն լուծում։ Բոլոր տեղերից բերում են Ստամբուլ, Ստամբուլից կարողանում են ուղարկել։ Turkish Airlines-ը Թուրքիայի ամենախոշոր ընկերությունն է համարվում, ամենախոշոր ու ցանկացած ժամանակ ինքը լուծում ունի։ Ես մտածում եի Դուբայն է այդ առումով որպես հաբ, կամ Դոհան է հաբ։ Այդ գավ երկրները 4-5 ավիաընկերություն կան, ասենք Qatar Airlines, Fly Dubai, Air Arabia, բայց իրանք մեծ ինքնաթիռներ, իրանք այդպես բեռնատար տրանսպորտով կայ մեջ այդքան ուժեղ չեն։ Կա Lufthansa-ի իմաստով ուժեղ է, կա այդ քոնը շատ չեն ընկերություններից, ասեմ, ու կա Cargolux, հա Լյուքսեմբուրգն է իր հաբը, Cargolux-ն էլ ուժեղ ընկերություն, ասենք կարող ամը շատ հաճախ ենք օգտվում Cargolux-ից Ամերիկայից Թիֆլիս բերելուց։ Այդ իմաստով այնպես չի, որ դուք երկու ինքնաթիռ ունենաք, Երևան ինչ որ մի ենթադրենք, չգիտեմ, հա, Բերլին թրիշկ բացեք, հետո պետք է այդ բերը ուրիշ տեղ գնալ, որովհետև միայն բերը հաշվի առնելով այս սանկցիոն վիճակները, հաշվի առնելով այն, որ հիմա Հայաստանը ինչ որ առումով հաբ է դարձել դեպի Ռուսաստան ապրանքների արտահանման կամ վերարտահանման համար, մտածում էի հենց այդ համատեքստում, որ գուցե հիմա ավելի շահեկանը, որ ենթադրենք տարբեր երկրներից բերեն եւ այդ թվում հետո Ռուսաստան տեղափոխեն։ Ինչով տեղափոխեն բեռնատարով։ Մոսկվա-Երևան բեռնատարով հատկապես ձմեռները պրոբլեմատիկ է։ Մոսկվա-Երևան բեռնատար ինքնաթիռներ թռնում են, հա, այտենց ոչ հաճախ, բայց թռում են, այտենց որ պատվերով բեռը շատ ալնում, որոշ ուղություններ կան։ Բայց չէ, այդտեղ նախ սանկցիաների հետ կապված Հայաստանը բավական սերտ համագործակցում է Եվրոմիության, Ամերիկայի հետ, ու հիմա չեն այն ապրանքները, որ մի ժամանակ արագ գալիս էր Հայաստան գնում էր Ռուսաստան, հիմա չկան այդպես դեպքեր, լուրջ վերահսկում է գնում, թե Հայաստանը չի թողում ուղարկել, թե Վրաստանն է ստուգում, այսինքն այն ապրանքը, որ կարա չերես Վրաստանի ուղությամբ գա Հայաստան ու գնա, բոլոր բեռները զննվում են, բոլ, այսինքն մենք բեռնատար շորթելես ոսը ֆուրը բարձում ենք Վրաստանում, որ տրանզիտ ձևակերպենք, 3-ից 2-ը կարմիր ուղի է տալիս, ու դա արդեն 1 տարի է։ Ու ամեն օր մենք եմ պատկասում եք, դա ամեն օր, այսինքն մենք ֆուրը նորից դատարկում ենք, մաքս Վրաստանի մաքսը, որը մեր բեռները հատ-հատ ռապիս կանով ստուգում է, եթե հանկարծ ինչ որ բեռ եղա, որը երկակի նշանակություն, ինչ որ չիփ, դրոնի արտադրության, եւ այդ բեռները սա կոնֆիսկացիա արվում, մնում է Վրաստանը, հիմքեր է ուզում, որ սա չի կարա հետագայում Ռուսաստան գնա, նոր թողում է գա, ու մենք այդ process-ը անում ենք ամեն օր, սկսած անցած տարի մարտից, եթե ասեմ, եթե ես անհատ որպես դրոն եմ պատվիրում
չգիտեմ, եվրոպական մի երկրից, կամ դրում, կան ինչ-որ մի բան, որ կարող է իրենց համար կասկածելի թվա, կամ են 40 քանի ապրանքների, այսպես կոդերով ցանկի մեջ լինի, հա, որոնք սանկցիոն ապրանքների մեջ են նշվում. Եթե դա գալիս է Հայաստան, ու չի նշվում, հետո գնալու է Ռուսաստան, կամ ինքը արդեն իսկ պրոբլեմատիկ է, հիմքեր են ուզում դրա համար. Ոչ թե հիմքեր ուղղակի չեն թողել ու գա Հայաստան։ Դու խոսքը չի գնում են տան օգտագործման դրոնները, կարող ա մեկ-մեկ սա լավ սաղ, ասենք $200 արժողությամբ, դա չի կարա ռազմական չէ, մի քանի հազար դոլար արժողությամբ։ Դա չեն թողի գա Հայաստան։ Այսինքն չարժի էլ ընդհանրապես այդ գնումը կատարել ռիսկային է։ Նրանք, որոնք կարող ռազմար չիպերը, որոնք կարան նույնիսկ երկակի նշանակության բանը, որ կարող օգտագործի ոչ թե ռազմական, թե ոչ ռազմական բանի մեջ, այդ նո կոմերցիոն քանակների մասն է խոսքը, եթե դուք գնեք մի հատ չի, տենց այդքան բերի մեջ դա անհնար է ուղղակի ստուգելը, բայց եթե կոմերցիոն քանակ լինի, որը նաև իրավաբանական անձինք են ներմուծում, այստեղ հայ շուկայի, Հայաստանի շուկայի համար, իրանց համար խնդիր է հիմա Չինաստանը Վրաստանով վերելը։ Շատ լավ, վերադառնալով հիմնական թեմային եւ ամփոփելով ապագան, e-commerce-ի ապագան Հայաստանում եւ Հայաստանի համար, որովհետեւ մենք մի երկիր ենք, որը ունի փակ սահմաններ, գոնե երկու հարևանների հետ, եւ ըստ այդմ պետք է գոնե պետությունը այդ առումով ամեն ջանք գործադրի e-commerce-ը զարգացնելու տեսանկյունից, հատկապես երկրից դուրս հանելու ապրանքների առումով, հա։ Այդ առումով պետական քաղաքականություն ինչպես է գնահատում, կա նման քաղաքականություն, որ հնարավորինս ինտերնետ հարթակների միջոցով այդ թվում հայկական ապրանքները Հայաստանը աշխարհը դիտարկի իրեն շուկա, այսպես ասած։ Ցավոք մեր երկրի իսոլացված լինելը բերում է լոգիստիկ մեծ ինքնարժեքի եւ մեծ արժեքի։ Դրա իսկ Հայաստանում այդ տիպի մեծ այս մասին շատ ենք խոսած, այ օրինակ լինում ենք ինքներս, օրինակ Onyx Market հարթակն ենք ստեղծել դեռևս 2017 թվականին, որի նպատակն էր միավորել ենք մոտ 30-ից 50 արտադրողների, իրենց արտադրանքը դրել ենք այդ marketplace-ում, մեր հաշվին գովազդներ են կարե Ամերիկան, Ռուսաստան, որպեսզի այդ ձեր ասած product-ը, այդ ձեր ասած խնդիրը լուծենք հայ արտադրողի համար։ Բայց ցավոք շրթի ինչ խնդիր կա Հայաստանը այդ տիպի արտադրություն եւ սպառում չունի, իրական արտադրություն չունի, որպեսզի կարողանա այսպես մեծ հարթակի արտադրանք տալ։ Հայաստանը ինչ արտադրում, մի հատ նայենք, վերնիսաժի ապրանքներ, տեքստիլի մեջ շատ չնչին մրցակցային բան չեն կամ, այսինքն այստեղ միայն ազգային ֆակտորն է աշխատում, որ հայը ապրելով կտրված Հայաստանից կուզի հայկական նոստալգիկներ են, այսպես ասած։ Նարդիկ, այդ բաներով ունենք շատ լավ փորձ, օրինակ Բայ Արմենյան հարթակն շատ արենասեր ամուսիններ են, նվերը Լիլիթ, եթե չեմ սխալվում, իրանք այդ գործը անում են, օրինակ Ամերիկան Բայ Արմենյան հարթակ են սարքել, որը օգնում է հայ արտադրողներին տենց ապրանքը վաճառել դեպի Ամերիկա հիմնական ուղղվածությունը, այսպես ստանում է։ Բայց դիտարկել, որ սա խթանկա հանդիսանը հայ տնտեսության համար ռոմանտիզմ։ Շատ լավ, շնորհակալ եմ զրույցի համար։ Շնորհակալ եմ հրավերքի համար։ Իմ զրուցակիցը Սամվել Մարտիրոսյանն էր։ Ցտեսություն, կհանդիպենք։